առաջի աշխատանքը, երբ ուսանող էի, իմ հոր եղբայրները խոպանչիներ էին բոլորը։ Ու այսինքն երեք հորեղբայրս էլ խոպանչիներ էին, Տաշիրից բրիգադներ էին տանում, ու հիմնականում Օդեսայի եւ Կիրովագրադի մարզերում ասֆալտի բրիգադներ էին տանում, ու շատ մեծ գործեր էին անում այն ժամանակ։ Եւ ես եւ եղբայրս ամեն տարի ուսանող եղած ժամանակ, որպեսզի օգնենք ծնողներիս, ամառվա 3 ամիսը գնում էինք իրենց մոտ, շատ ծանր աշխատանք էր, ու ահավոր ծանր աշխատանք էր, ասֆալտ էինք փռում ձեռքով։ Հիմա ինչը որ տեխնիկան անում, մենք այն ժամանակ ձեռքով էինք այդ ամեն ինչը անում, գումար էինք վաստակում, ինչը որ բերում էի, կեսը տալիս էի ծնողներիս, կեսը հետս բերում էի, ես ապրում էի Զեյթունի հանրակացարանում եւ ամբողջ տարին կրթաթոշակն էլ ստանալով, գումարած այս աշխատավարձը ամբողջ տարին ինձ լավ էի զգում։